Բարի ժողովուրդ ջան, այս խաչերթը, որ դուք տեսնում եք, Վելիկարեցկի խաչերթն է, որ 6 օր այս ժողովուրդը այսպես քայլում են հանուն Տեր Հիսուս Քրիստոսի ու վկայում մեր Տեր Հիսուս Քրիստոսին այս շաբաթ առավոտյան։ Գյումրիում էլ այսպիսի խաչերթ կա։ Սիրելի գյումրեցիներ, սիրելի հայ ժողովուրդ, խնդրում եմ, ելեք այսպես ոտքի և քայլեք հանուն Տեր Հիսուս Քրիստոսի։ Խաչերթը կազմակերպել է հայ առաքելական եկեղեցու Շիրակի թեմը և այս շաբաթ առավոտյան ժամը 8:30-ին Գյումրիի 7 վերք եկեղեցուց ժողովուրդը այսպես քայլելով վկայելու են մեր Տեր Հիսուս Քրիստոսին ուխտի խաչերթը լինելու ապաշխարության խորհրդով։ Սիրելի բարեկամներ, սիրելի գյումրեցիներ, ինչ գեղեցիկ կլինի, որ մեր Գյումրին էլ այսպես լցվի քրիստոնյա մարդկանցով, ովքեր վկայում են ամբողջ աշխարհին, մեր բոլոր թշնամիներին, վկայում են մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Պատկերացրեք, ինչ օրհնություն կգա մեր ազգի վրա։ Սիրելի հայրենակիցներ, մեր այս դժվար օրերի պես այսպիսի դժվար իրավիճակ եղել է նաև մեր նախահայր Նոյի օրերում։ Ինչ արեց Նոյը։ Նոյը լսեց Աստուծո խոսքը, հնազանդվեց Աստծո խոսքին ու տապանը կառուցեց, վկայեց Աստծուն ու փրկվեց տապանում։ Մեր տապանը հայ առաքելական եկեղեցին է, մեր փրկության նավը մեր եկեղեցին է, հիմա դա է մեր Նոյան տապանը։ Եվ ահա մեր եկեղեցին խաչերթ է կազմակերպել Գյումրիում այս շաբաթ օրը առավոտյան 8:30-ին, որպիսի 7 վերք եկեղեցուց քայլեն ժողովուրդը հանուն Տեր Հիսուս Քրիստոսի մինչև Սուրբ Հակոբ եկեղեցին, որպիսի այնտեղ մասնակցեն պատարագին։ Սիրելի ժողովուրդ, Աստծո խոսքն ասում է, իմ ժողովուրդը կործանվում է գիտություն չունենալու պատճառով, մի մարգարեկար Օվսե անունով, նա Իսրայելում մարգարեանում էր Քրիստոսից մոտ 800 տարի առաջ, Օվսեն քննադատում էր մարդկանց Աստծո օրենքի նկատմամբ անտարբերության համար, ու զգուշացնում, որ ժողովուրդը կկործանվի Աստծո օրենքը անտեսելու համար։ Անցավ կարճ ժամանակ, Իսրայելը պարսվեց ասորեստանին, ու 722 թվականին ընկավ հյուսիսային թագավորությունը, Օվսեն ասում էր, որ Իսրայելի մոտալուրդ կործանում գիտություն չունենալու պատճառ է։ Ժողովուրդ ջան, հիմա աշխարհում շատ ինֆորմացիա կա, բայց այս գիտությունն Աստծո գիտությունը չէ։ Խնդրում եմ ձեզ, էլ մի փորձեք Աստծո համբերությունը, դարձի եկեք դեպի Քրիստոսը, ձեր սիրտը բացեք Քրիստոսի առաջ, ընդունեք նրան որպես ձեր փրկիչ։ Խնդրում եմ, պլանավորեք, որ գա Գյումրի, սիրելի գյումրեցիներ, խնդրում եմ, մեկդ մեկի լուր տվեք, կիսեք այս զայնագրությունը ձեր եջերին, որպեսզի մեր ժողովուրդը իմանա եւ այս ցրտին ու այս դժվարության ասենք, մենք ելնելու ենք և քայլելու ենք ու վկայելու ենք մեր քաղաքում մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Պատկերացրեք, Արցախում հիմա ինչքան ցուրտ է, որ ահա արդեն մի քանի օր է, որ գազը կտրվել է, եւ ինչքան դժվար է մեր քրիստոնյա հայրենակիցների համար։ Մենք էլ այսպես կկիսենք իրենց դժվարությունը եւ ցույց կտանք մեր Աստծուն, որ մենք վկայում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, եւ մենք թիկունք ենք կանգնում մեր ժողովրդին, մեր քույրերին ու եղբայրներին, կիսում ենք նրանց դժվարությունները։ Այսպիսի խաչերթերը, սիրելի ժողովուրդ, հոգեվոր գործեր են, հավատքի վկայություն են։ Եթե դուք մտածեք միայն մարմնավոր բաների մասին, ապա դա մահվան է տանելու մեզ։ Աստուծո խոսքն ասում է, որ մարմնավոր խորուրդը մահ է, իսկ հոգևոր խորուրդը կյանք ու խաղաղություն։ Խնդրում եմ ձեզ, եթե դուք հիմա խաղաղություն չունեք, ուրեմն մարմնավոր եք մտածում, իսկ եթե չգիտեք, թե ինչ բաներ են մարմնավորն ու հոգևորը, ապա այս հիշեցումը ձեզ պիտի ահագին մտորելու տարիք կա, տեղիք տա, սիրելի ժողովուրդ։ Խնդրում եմ ձեզ, հարցրեք ու հետաքրքրվեք, որովհետև Աստծո խոսքը նաև ասում է, որ մարմնավոր խորուրդը թշնամություն է առաստված, որովհետև չի հնազանդվում Աստուծո օրենքներին։ Իսկ ահա այսպիսի խաչերթերի մասնակցելը, սա հոգևոր խորհուրդ է։ Պատկերացնում եք, այս մարդիկ 6 օր այսպես քայլում են հանուն Տեր Հիսուս Քրիստոսնի, ահա տեսնում եք իրենց ուսապարտներին, իրենց ուսերին, իրենց պալատկեքն, իրենց ուսերին, իրենց վրանները, որպիսի գիշերելու համար իրենք հոգ տանեն, և այսպես վկայում են Տեր Հիսուս Քրիստոսին։ Եթե մենք էլ Հայաստանում մեր ազգի մեջ վերագտնենք մեր առաջի քրիստոնյա ազգլինու կոչումը, վերագտնենք մեր քրիստոնեությունը, ու դա չլինի ձևական, այլ լինի իրական, այսպիսի գործերով, զղջումով, ապաշխարությունով, ապա տեսեք, թե ինչքան բան կլինի մեր կյանքում, ինչքան փոփոխություն կլինի մեր կյանքում։ Խնդրում եմ ձեզ, սիրելի հայրենակիցներ, սիրելի գյումրեցիներ, եկեք թասիբի ընկնենք և այնպես խաչերթ անենք, որ ասեն, այ տեսեք, թե գյումրեցիները ոնց վկայեցին Տեր Հիսուս Քրիստոսին շաբաթ օրը։ Այս շաբաթ օրը Սուրբ Հակոբ Մզբնա հայրապետի տոնի օրն է մեր եկեղեցում, և մեր Շիրակի թեմը, հայ առաքելական եկեղեցու Շիրակի թեմը կազմակերպել է Գյումրիում խաչերթ, Գյումրին Հայաստանի երկրորդ ամենամեծ քաղաքն է, Գյումրիում խաչերթ հանուն Տեր Հիսուս Քրիստոսի։ Խնդրում եմ ձեզ, շաբաթ օրը առավոտյան ժամը 8:30-ին եղեք 7 վերք եկեղեցու Բաքում։
սիրելի ժողովուրդ, ինչ իմանաս, ինչ արհավիրք մենք կկանխենք, եթե այսպես լինի։ Եվ նաև ցույց կտանք, որ չենք վախենում ցրտից, չենք վախենում դժվարությունից, ու քայլում ենք հանուն մեր Տեր Իսուս Քրիստոսի, ցույց տալով մեր սերը Արցախի մեր հայրենակիցների նկատմամբ, ովքեր որ հիմա նույնպես գաղ չունեն և դժվար է իրենց համար, բայց ես հավատում եմ, որ Աստված ողորմություն կանի մեր ազգին, եթե մենք էլ հայտնապես վկայենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Դե լավ սիրելի բարեկամներ, խնդրում եմ կիսեք ձեր էջերին, Աստված օգնական ու պահապան բոլորիս, պատմեք մարդկանց, քաջալերեք գալ խաչերթին, բարի օր բոլորիդ։